ես կարծում եմ իմ անձնական կարծիքն է, որ Բաքուն լավ էլ տեղյակ էր Փաշինյանի այսօրվա հայտարարությունից։ Սովորաբար Բաքուն եւ Անկարան շատ ավելի շուտ են տեղեկանում հայրենիքը ծախելու, դավաճանելու պլաններից, քան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ուստի դուք կասկածեմ, որ Բաքուն տեղյակ էր, իսկ գուցե, չգիտեմ, իրանք WhatsApp-ով են իրար հետ շփվում, ինչով մի WhatsApp-ի նամակ էլ Փաշինյանն ստացել, բայց դա իհարկե կեսկատակ։ Երկրորդ, ես շատ խիստ կասկածում եմ, որ Փաշինյանեն ունակ են ապահովել հանրաքվեի համար անհրաժեշտ բավական մեծ թվով ձայների քանակը, դա բավական բարձր, ավարտեմ էլի, բավական բարձր, բավական բարձր ցենզա այնտեղ 600,000-ից ավել քվե անհրաժեշտ։ Ես խորը կասկածներ ունեմ, էլի ոչ միայն սոցիոլոգիայի վրա հիմնվելով, որ Փաշինյանի վարկանիշը ամենացածրն է, պատմական մինիմումն է իր վարկանիշի, այլ նաև այն բարձ պատճառով, որ մինչև էս չեն արել։ Եթե իրանք վստահ լինեին, որ կարողանալու են դա անցկացնել, հաստատ հայրենասիրությունից դրդված որևէ գործողություն չէին անի, իրանք կդնեին այդ հարցը հանրաքվեի, ուստի կարծում եմ, շեմը ես, չէ, հարցը դրան չէ վերաբերվում։ Լուսինեի հարցը վերաբերվում էր թույլ կտակ պատասխան։ Հարցը վերաբերում էր, Լուսինեի հարցը ենթադրում է, որ վերաբերում էր, որ նույն օրը համապետական ընտրություն եւ հանրաքվե իրականացնել հնարավոր չի։ Այդ նորմը, եթե ես ճիշտ եմ հիշում, հնարավոր է փոփոխել նաեւ ազգային ժողովում ու դրա մեծամասնությունը Փաշինյանեն ունեն։ Բացառում եմ ես դա թե չէ։ Ոչ, իհարկե չեմ բացառում, որովհետև այն խրոխտությամբ, որոնք իրանք բերել են եւ փակցրել են Հայաստանի Հանրապետության քարտեզ ազգային ժողովում, նույն խրոխտությամբ ես վստահ եմ, որ իրանք ունակ են բերել Ադրբեջանի դրոշը։ Հանրաքվեն, որը դուք կասկածում եք, որ այլ դեպքում չի անցնի։ Բնականաբար դա իրենց կյանքը մի քիչ կհեշտացնի, թե իրենց կյանքը հեշտացնելու ճանապարհներից որ մեկով իրենք կգնան։ Ես հիմա չեմ կարող կանխատեսել, բայց եկեք մի բան էլ եթե թույլ տաք ասեմ, հա։ Շատ են ԿՊԱ-ականները փորձում ներկայացնել, այ մեր առաջարկած տարբերակը սա է, բա այլընտրանքը որն է։ Այս ձևակերպումը տեղին էր կես տարի, մի տարի առաջ, երբ որ իրենք ներկայացրեցին իրենց տարբերակը, ընդդիմությունը այն մանրամասն եւ փաստարկված քննադատում էր, բայց իրենք ամեն դեպքով գնացին այդ ճանապարհով։ Հիմա մենք արդեն տեսնում ենք, որ այս ճանապարհը իրենց առաջարկած ճանապարհը, այսինքն բռնաբարվելուց հաճույք ստանալու, թուլանալու եւ հաճույք ստանալու ճանապարհը, վատագույն արդյունքի է բերում։ Ակնհայտ է Ադրբեջանը չի համաձայնվում, ինչքան զիջում անում են Ադրբեջանը նոր պահանջներ է ներկայացնում, այսինքն արձանագրում ենք իրանց ընտրած տարբերակը վատագույնն է։ Դրա այլընտրանքային կան բազմաթիվ տարբերակներ։ Տարբերակ համար 1 ամեն դեպքում պարտադրել, որպեսզի բանակցային գործընթացը տեղի ունենա միջնորդի կամ երաշխավորի ինստիտուտի առկայությամբ, ընդ որում խնդրում եմ ուշադիր լինել։ Ես որևէ երկրի կամ միջազգային կազմակերպության մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ առասարակ սկզբունքի մասին։ Տիկին Շավերձյանի նշած Թուրքիայի միջնորդության հետ կապված, հիշում եք, ես դրա մասին եւ իմ գործընկերները շատ անգամներ ասել էինք, հեքիաթներ էին ԿՊԱ-ականները ասում, վայ, չէ, ոնց թե ինչի համար եւ այլն։ 2 շաբաթ առաջ, 1 օրվա ընթացքում տեղի է ունեցել 2 հեռախոսազրույց։ Առաջինը ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի եւ Նիկոլ Փաշինյանի եւ դրանից անմիջապես հետո ըստ լրատվականների ըստ տրված հաղորդագրությունների Մարկո Ռուբիոյի, պետքարտուղար Մարկո Ռուբիոյի եւ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի հեռախոսազրույցը, որի տարածած հայտարարության մեջ նշվում էր, որ Մարկո Ռուբիոն հայցել է Թուրքիայի աջակցությունը կամ օգնությունը, ոնց ուզում եք ձևակերպել, Հարավային Կովկասում, այդ թվում նաև Հարավային Կովկասում խաղաղության ապահովման հետ կապված։ Դա բարդ միտք չի, այդտեղ մեկնման որևէ խնդիր չկա, այսինքն նույն օրը խոսում էինք Փաշինյանի հետ, ու նույն օրը դրանից խոսում է Հական Ֆիդանի հետ։ Պարոն Մամեջանյան, հնարավոր է ընդդիմությունը այս օրակարգը տապալելու կամ դրան ընդվզելու համար, օրինակ, ոչի ճակատ ձևավորի եւ այդ հանրաքվեի դեմ։ Եթեները շատ են, ախր։ Չէ, բայց եթե անդրադառնում ենք այդ ճանապարհով քննարկումներ կամ չի, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բոլոր հնարավոր գործիքները կկիրառի, որպեսզի Փաշինյանին չհաջողվի վերջակետ դնել երրորդ հանրապետության գոյության
գոյության վերջակետ դնել։ Մենք դրա համար ամեն ինչ կանենք։ Գործիքները շատ են։ Մենք դրանով զբաղվում ենք նաև հիմա։ Գիտեք, Տիկին Շավերձյան, ես իհարկե հասկանում եմ, որ այդ վերնագիրը շատ ավելի հնչեղ կլինի, բայց դա վիճարկեի դա։ Բայց դա ճիշտ հասցեագրված նախադասություն չի։ Կարծում եմ հանրապետականին մեղադրել նման բանի համար վերջին առնվազն բոլոր պայքարների ընթացքում տեղի ունեցած եւ հանրապետականի դրսեւորած պայքարի տրամաբանության մեջ մի տեսակ ինձ թվում է անկեղծ չի։